Ճիշտն ասած, տևական ժամանակ է, ինչ Հայաստանում վիրուս կա, խիստ վարակիչ վիրուս, որի մասին կարծես թե տեղյակ չեն ոչ մեր գիտնականները եւ ոչ էլ հանրությունը։ Ահա այդ վարակիչ վիրուսի բացիլը պարզվում է, գտնվում է աթոռների մեջ, ոչ սովորական աթոռների, այլ հատկապես այն աթոռների, որոնց բազմում են մեր ղեկավարները։ Զարմանալի բան է, հենց որ մի քիչ անցնում է նրանց բազմելուց հետո, մեր ղեկավարները սկսում են տարապել հիշողության կորստով։ Հիշենք ձեզ հետ միասին ընտրություններին ինչ է կատարվում, ինչ հայրենասիրական ճառեր, ինչ բարեհակությամբ են նրանք դիմում ժողովրդին, և թվում է, թե ուր որ է նրանց թիկունքին կաճի հրեշտակի թևերը։ Իհարկե, հասարակ մահկանություններս այդ թևերը չենք տեսնում, դրա փոխարեն նրանց այսպես ասած թիկնապահներն են երևում, բայց ես համոզված եմ, որ այդ օրերին հատկապես շատ շատերը իրապես հրեշտակի թևեր են ունենում, խոստումներով, առատորեն, բայց ահա ընտրվում են, բազմում են ազգային ժողովի աթոռներին, կամ ստանում են պաշտոն, և այդ ահավոր բացիլը կատարում է իր դերը, և ոչ միայն հիշողության կորստի, այլև ոմանք կուրությամբ են տարապում սկզբում, հետո խալությամբ, երբ որ տարապում են կուրությամբ, չորս կողմը չի երևում, իրական պատկերը չեն կարողանում տեսնել, խլությամբ են տարապում, չլսելով ժողովրդի ձայնը։ Ահա այսպիսի սարսափելի վիրուս է, որը հետագայում վերաճելով բերում է բուլիմիայի, հայերեն դժոխորովային, այն, որ մարդիկ չեն կշտանում, դա համարյա հոգեկան հիվանդություն է, գիտեք, հարգելի բարեկամներ, երբ որ անթատ ուտում են ու չեն կշտանում, բժիշկները և գիտականները այդ մասին շատ լավ գիտեն, երբեմն նույնիսկ կորցնում են բանականությունը, իհարկե դա դժբախտություն է, բայց դժբախտությունը ոչ իրենց համար, այլ ժողովրդի։ Այդ բացիլի դեմը մենք չենք կարողանում առնել, և դրա վառ ապացույցն այն է, որ բոլորովին վերջերս ազգային ժողովի առողջապահության, ես շեշտում եմ, առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հակոբ Հակոբյանը հանդես եկավ մի հայտարարությամբ։ Հիշեցնեմ, որ դեռևս 1911 թվականին, դեկտեմբերի 19-ին, Հայլի ակումբում նույն Հակոբյանը, երբ որ լրագրողին պատասխանել էր, թե ինչպես է նա դիմավորելու Ամանորը, բառացիորեն ասել էր այս, թե ինքը շատ սիրում է ճող անցկացնել Ամանորը, թե իսկ թե ինչքան գումար է ծախսում, չի ցանկանում ասել, շատ բարի, չի ցանկանում մարդը թողջասի, և շատ ուրախ ենք, որ նա ճող է սիրում անցկացնել, բայց ահա օրեր առաջ պարոն Հակոբյանը հայտարարեց, որ այս թանկացումները, որոնք ահավոր չափերի են արդեն ասնում մեր օրերում, բոլորովին չեն ազդում աղքատ խավի վրա։ Եվ ինչն է հետաքրքիր, որ այդ աղքատ խավի վրա չեն ազդում, բայց ազդում են հարուսների վրա, ու փոխանակ հարուսները դժգոհ են, որ թանկացումներ կան, աղքատները հանրապետ դժգոհում են, և բացատրում է, թե ինչու չեն աղքատների վրա ազդում, որովհետև ասում է, աղքատները որպես կանոն չեն օգտվում մսամթերքից, կարաքից, դրանք թանկ արժեցող սննդամթերքներ են, նրանք միշտ սովոր են էժան սովորական սննդով մի կեպ յոլա գնալ, իսկ թանկանում են հատկապես ահա այդպիսի օգտակար սննդամթերքները։ Իհարկե նման պայմաններում արդեն երանելու և երազելի է դառնում ձկնկիթը, ձկան տեսակները, երշիկը և այլն, որոնք պարսում է կարող են լինել միայն հարուսների սեղանին։ Տեսնում եք բացիլի ուժը ինչպիսին է, ինչպիսի վիրուս է, որ մարդը եկել է այն կարծիքին, որ թանկացումները աղքատների վրա չեն ազդում, և աղքատները պետք է ուրախանան, որ այս թանկացումներից իրենք զերծ են մնում։ Չանցած երկար ժամանակ պարզվեց Հակոբյանին դամ է պահում արդեն խոսրով Հարությունյանը, ասելով, թե կարտոֆիլ ուտող մարդը իրեն չի կարող թույլ տա թակացած ապրանքներ գնել։ Այսինքն այլ ցույց տվեց հասցեն, թե գիտեք ինչ, եկեք դուք միայն կարտոֆիլով յոլա գնացեք, և մինչև այդ էլ ինչ եք կպել մեզնից, թե թանկացումներ կան, կառավարության վրա չենք ազդում, ձեր կարտոֆիլն է և դուք եղբայր,
մի հուզվեք, այդ մենք հարուստներս պետք է բողոքենք այդ թանկացումներից։ Իհարկե դա դժբախտություն է, կրկնեմ, եւ դժբախտություն է ոչ իրենց համար, այլ առաջին հերթին մեզ համար, ժողովրդի համար։ Սովորաբար իրենք չեն ուզում, որ իրենք վիրուսակիրեն, այլապես նրանք, որ նույնիսկ եղունգը մի քիչ խոր է կտրելու, ցավ են զգում, անմիջապես զանգում են բժշկի, իհարկե չեն գնում մեր նման պոլիկլինիկաներով ժամերով հերթ կանգնեն, եղունգը մի քիչ խորն է կտրել, փոքրիկ ցավ կա, անմիջապես զանգում են առողջապահության նախարարին, Լևոն Հասի միջնամատից, ձախ ձեռքից միջնամատը, ուրեմն ցավ է զգում, բայց նրանք չեն դիմում առողջապահության նախարարին այդ վիրուսի դեմ, որովհետև պարզվում է, որ ինքը պարոն Լևոն Ալթունյանը նույնպես բավականին հետաքրքիր վիրուսակիր է, նայել է այդ ախտով հիվանդացել, այդ բացիլը, որ աթոռի մեջ կա, խեղճ մարդուն հիվանդացրել է այդ բացիլով, և նա ինչ հայտարարի, որ լավ լինի, խոսելով այդ չարաբաստիկ գարդասիլի մասին, որով պետք է ուրեմն մեր երեխաներին, մինչև 13 տարեկան երեխաները, աղջիկ երեխաներին սրսկեն, նա պատճառաբանում է այսպես, բա գիտեք, Հայաստանում պարզվում է, մինչև 15 տարեկանը աղջիկները, աղջիկների, ամբողջ աղջիկների թվի 25%-ը արդեն սեռական կապի ունենում, և պարզվում է, որ կանխելու համար հիվանդությունները այդ աղջնակներին 13 տարեկանից արդեն պետք է պատվաստել գարդասիլով։ Որտեղից վերցրեց այդ թիվը, և ինչու է անպատվում մի ողջ ժողովրդի, որ մեր երեխաները մինչև 15 տարեկանը, աղջիկները, պարզում է սեռական կապի մեջ են մտնում, երևի սեփական ընտանեկան կամ գերդաստանի փորձից է ասում, բայց դա չպետք է տարածել ամբողջ հանրապետության և հայ ժողովրդի վրա։ Ես չեմ խոսում այն մասին, հարգելի բարեկամներ, որ նման հայտարարություն անելու համար բավական մեծ ռիսկ է պետք, այդ բացիլը այդ ռիսկի պարզում է պահը չունի, որտեղ ես նրան այդ ռիսկը նման հայտարարություն անելու, եւ որ դա քրեական հետապնդելի արարք է, դա նշանակում է, որ Հայաստանի տղամարդկանց 25%-ն էլ մանկապիղծ է, մանկապղծության համար քրեական հետապնդում կա, մարդիկ պետք է անպայման դատվեն, ուրեմն եթե ըստ առողջապահության նախարար պարոն Լևոն Ալթունյանի 15 տարեկան, մինչև 15 տարեկան մեր աղջիկների 25%-ը անբարոյական են, ապա պետք է 25% տղամարդիկեր գնան բանտ նստեն, որովհետև դրանք մանկապիղծ են, օրենքը թույլ չի տալիս, ինչպես ասում են Ալավերդին դատախազության և իրավապահ մյուս օրգանների մոտ, թե ինչու է նախարարը այդպիսի անպատասխանատու հայտարություն անում, վիրավորելով և այսպես ասած մատից ծծելով այդպիսի շատ մեղմ ասած անմիտ եզրակացություններ։ Պլատոնն ասում էր, արա գործդ և ճանաչիր ինքդ քեզ, չգիտեմ այդ բացիլը, այդ վիրուսը թույլ տալիս է արդյոք նրանք գործ, այդպիսի գործ անելուց, այդպիսի հայտարություններ անելուց հետո ճանաչել իրենք իրենց, բայց մենք կարծես թե ճանաչում ենք նման մարդկանց ավելի խորը, և զարմանում մեր բախտի վրա, թե ինչի է ընդունակ այդ օրհնված աթոռը, որ նստում են ու հանկարծ մեր հրաշալի գործիչները հիվանդանում են, դա ցավ է մեզ համար անշուշտ, և թույլ տվեք վշտակցել նրանց հարազատներին, դե ինչ ասեմ, կամա մենք պետք է կարտոֆիլով, ինչպես Խոսրով Հարությունյան ու Հակոբ Հակոբյանն են խորհուրդ տալի, անենք այս նոր տարին, և ես հիշում եմ իմ մանկության տարիները, երբ որ իսկապես չքավորություն էր, բայց մարդիկ շատ ուրախ էին անցկացնում, հարգելի բարեկամներ, հիշում եք, իմ ծերնդակիցները լավ կհիշեն, նոր տարվա սեղանը, ամենաճոխ բանը դա բիսկվիտն էր, կղտարի տեսքով, կաղապար կար հատուկ, և վերանին էսպես կանաչ խոտ, իդեպ ասեմ, որ մենք և մեր հարևանները հետաքրքիր սովորություն ունեին, այնքան էինք երեխաներով հավանում այդ բիսկվիտը, որ կղտար էր, որ նրանք բիսկվիտը կտրելուց մեր մոտ չէին կտրտում, տանում էին խոհանոց կտրտում բերում, որովհետև իմ հարևանուիններից մեկի աղջիկը
նույնիսկ արտասվել էր տեսնելով, թե մայրը դանակով ոնց է կտրտում կղտարը։ Այսպիսի ասիական սովորույթ, որ երեխաներին պետք է հեռու պահել ցավերից, վշտերից եւ այլն, խիստ ասիական սովորույթ էր, բայց հետաքրքիր էր։ Սեղանին լինում էր այո խաշած կարտոֆիլ, կրպած կամ չկրպած վիճակում, կարմիր պղպեղով, սոխով, ինչ քեֆ ուրախություն էր դրանով։ Ամենաշատը լինում էր գաթա, իհարկե, եւ թփով տոլմա, դա համարում էր ճոխություն։ Հրազդան եւ գառնի գինիները, օղի, հայկական օղին այսպիսի տարանուն տեսակներ չկար, ուղղակի հայերեն կալոր օյով գրված էր օղի եւ շատ համեղ օղի էր, եւ իհարկե երեք աստղանի կոնյակը, որը պատիվ էր վերում դրատանը։ Իսկ մեկ երեխաներով ճան էին խաղում, կոճի էին խաղում դրսում, ընկյուզներ էինք մեկս մեկիս, եթե ընկյուզին խփեցիր շարված, ապա քո բերքը, շահը շատ կլինի։ Շատ ուրախ նոր տարի էր, եւ թվում է, թե այս նոր տարին էլ մենք ահա այսպես շատ ուրախ ենք անցկացնելու կարտոֆիլով, պղպեղով, բիսկվիտով, տորտի մասին մոռացեք, որտեղ կարակը ինչպես պարզվեց թանկաճյուղ է։ Հիմա դուք ձեզնից ոմանք կասեն, ես ինչ է խոսում, ես որդիվն է։ Ես պարտավոր եմ այդ հարցանին պատասխանել։ Դատելով այս ամենից, հարգելի բարեկամներ, մենք ապրում ենք, ասենք 8-րդ դարում, երբ որ արաբական խալիֆատն այնպիսի հարկեր դրեց, այնպիսի աղքատություն եւ ամայություն բերեց մեր երկրին, որ մարդիկ ստիպված թողնում ու գնում են երկիրը։ 8-րդ դարի այդ համաձայն չեք, խնդրեմ, ունեցել ենք նաեւ 11-րդ դար մոնղոլական արշավանքից հետո, այնպիսի հարկեր դրվեցին, այդ քաշորական ցեղին պետք էին ազատ տարածություններ, որպեսզի իրենք իրենց ոչխարներին արածացնեն եւ ամենիչ անում են, որ մարդիկ լքեն իրենց երկիրը, որ աղքատ ապրեն։ Ահավոր դաժան հարկեր դրեցին մարդկանց վրա, եւ մարդիկ այն ժամանակ նույնիսկ նոր տարու մասին չէին հիշում։ Լավ է դեռ մենք հիմա հիշում ենք, որ շուտով ամանուր է։ Եթե համաձայն չեք, ուրեմն ապրում եք 19-րդ դարում, երբ որ թուրքերը զավթելով Հայաստանի մեծ մասը անմարդկային պայմաններ ստեղծեցին մարդկանց համար, որպեսզի նրանք թողնեն երկերը, հեռանան, հարկերը շատացան, պարտքերը շատացան, մարդիկ սրկության էին տալիս իրենց երեխաներին։ Մի խոսքով, որ դարը որ կուզեք, անկախ երկիր ենք, անկախ ժողովուրդ, կարող եք դուք ձեզ պատկերացնել այդ դարում, բացառությամբ 21-րդ դարի, և մի թե այդպես չէ, դատեցեք ինքներդ։